Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ։ Եկեք լսենք միմյանց։ Հարգելի գործընկերներ, վերջին գոնե 13 տարիների ընթացքում Վերասկիշ պալատի հաղորդումները շատ իմ կողմից կարևորված մի հաղորդում էր, և ես իմ անձնական մասնակցությունն եմ ունեցել մշտական այդ հաղորդումների, քննարկումների հետ կապված, և պետք է ասեմ, որ այս տարվա հաղորդումը բացառիկ տարբերվող հաղորդում է մյուս հաղորդումներից, որովհետև այստեղ կարծես թե լրջագույն ազդեցություն է թողնված ազգային ներողություն Վերասկիշ պալատի նախագահի վրա, որի արդյունքում հաղորդումը կամ զեկույցը, որտեղ միշտ ամեն տարի մենք քննարկման ենք ենթարկում Վերասկիշ պալատի նախագահի հետ, և ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրությունները հասցեադրված էին, հստակ էին, և մեզ համար տեսանելի, ընկալելի, թե որ հիմնած ձեռնարկությունում ինչպիսի ստուգումներ են տեղի ունեցել, և ցուցանիշներն ու արդյունքները ինչպիսին են։ Այս փաստաթղթից այսօր ակնհայտ երևում է, որ լրջագույն ազդեցություն է եղել Վերասկիշ պալատի նախագահի վրա, ես չէի ասի աղմկահարույց էին ցուցանիշները նախորդ տարվա, ես կասեի, որ մշտապես գրեթե այդպես է եղել հաղորդումները, շատ ավելի հասցեադրված, շատ ավելի մանրամասն, շատ ավելի քննարկված ու ուսումնասիրված, և մեզ համար ավելի հեշտ էր այստեղ ազգային ժողովի դալիճում արդեն իսկ հասցեադրված ներկայացնել, մեկնաբանել, քննադատել, վերհանել խնդիրները և խոսել դրանց մասին։ Այն հաղորդումը, որ այսօր դրված է սեղանին, մենք ինքներս ենք էլեկտրոնային տարբերակով դուրս բերել, ուսումնասիրել, մինչդեռ խմբակցությունները մշտապես քննարկման են ենթարկում այս ուրեմն ներկայացած փաստաթուղթը, և Վերասկիշ պալատի նախագահի կողմից լրացուցիչ աջակցությամբ մեզ համար պարզ էր դառնում, թե պետական բյուջեի առանց այն էր այս սուղ պայմաններով առաջացած հնարավորությունները ինչպես է մսխվում բազմաթիվ ապաշնոր ղեկավարների, տեղական ինքնակառավարման մարմինների և այլոց կողմից, որոնք ուղղակի անբարեխիղ ձևով ծախսելով պետության ունեցվածքը, նույնիսկ հազար և միլիոն անգամ պատասխան չեն տվել դրանց համար։ Ես այստեղ ճիշտ ասած քաղաքականություն եմ տեսնում, և շատ ավելի մտահոգված եմ, որ ինչպիսի ազդեցություն են ունենում ուրեմն անկախ մի մարմնի վրա, որը պետք է որևէ մեկին չլսեր, և ես մտահոգված եմ, որ վաղը միսոր այն ուրեմն սամադրական փոփոխությունները, որի արդյունքում այս անկախ մարմինները պետք է հաղորդումներ ներկայացնեն, կամ դատական մարմինը պետք է անկախ ընտրվի և ունենա անկախ վերաբերմունք, ես ճիշտ ասած այս ամենը դնում եմ խիստ կասկածի տակ։ Հիմա, հարգելի գործընկերներ, ակնհայտ հասկանալի է, որ ճնշում է տեղի ունեցել Վերասկիշ պալատի նկատմամբ, և այդ ճնշման արդյունքում այսօրվա ներկայացրած ամբողջ փաթեթը լրջագույն ցուցանիշներ, շեշտադրումներ չեն, հասցեադրված չեն, որպեսզի մենք կարողանանք ավելի խորքային խոսել այն փաստաթղթի մասին, որը դրված է սեղանին։ Իհարկե, ես ամենայն մանրամասնությամբ և ամբողջությամբ կարդացել եմ սա, և որոշակի դիտարկումներ իհարկե կանեմ շատ հեռու չգնալու հիմնական խնդրից, բայց ինչևէ մեզ համար ցավ է, որ հսկայական մի Վերասկիշ պալատ ճշմարտ է ենթարկվել, և այսօր փոխանակ ավելի սրացնելու, ուժեղացնելու այն գործիքները, որով արդյունքում բազմաթիվ մարդիկ պետք է դատախազությունում պատասխան տային միլիոնավոր դրամների, դոլարների վատման համար, այսօր այնպես է գրված այս փաստաթղթում, որ ուզենաս էլ չես կարող իմանալ, օրինակի համար 18 դպրոցից որ մեկը որքան փող է մսխել,
Vor mi, այսինքն դպրոցի մասին չի խոսքը, դպրոցների վերանորոգման, եւ անհասկանալի է, որ այդ որ դպրոցներն են, որոնք տարիներ շարունակ շինարարական գործընթացների մեջ են եւ արդյունքում փաստորեն ստացվում է, որ դրանք չեն ավարտվում. Ես պետք է մի 2-3 օրինակներ բերեմ, որքան որ ժամանակս կբավարարի. Տեսեք, երբ մենք ուսումնասիրում ենք այն շրջանառված փաստաթուղթը, մեզ համար պարզ է դառնում, որ մեր կառավարությունը ուզել է օգնել որոշակի ուղություններով, որպեսզի զարգացում տեղի ունենա, եւ տեսեք, էկոնոմիկայի նախարարությունը աջակցություն է ցուցաբերել Հայաստանում կանանց ձեռնարկության զարգացման ծրագրին եւ բավականին գումար է դրել, որպեսզի հայ գործարար կանայք կարողանան զբաղվել ձեռներեցությամբ, բայց ստացվել է այնպես, որ այդ ձեռներեցների 28%-ն է ընդհանրապես եղել կանայք, մնացածը դե պարզ է, եւ արդյունքում մենք այստեղ ունենում ենք մոտավորապես 115 միլիոն, ուրեմն դրամի դրամ, որը ճիշտ նպատակին եւ ծրագրին չի ծառայել, որի արդյունքում պետք է վերադասի բյուջե։ Հարց է ցակում, մինչև այդ գումարները տալուց առաջ միթե հնարավոր չէր կոնկրետ հասցեներով ճշտել, թե ում ենք տալիս գումարը եւ արդյոք նրանք կանայք են այդ ձեռնարկությունները, թե ոչ։ Սա մի պարզունակ խնդիր է, որի համար ոչ ճիշտ հասիագրման պարզապես կառավարությունից գումարը գնացել է։ Լրջագույն ուրեմն թերություններ են ուրեմն երևում նաև հիդրոէլեկտրակայանների հետ կապված։ Դեռևս սա այն փաստաթուղթն է, որից դժգոհում ենք, բայց գոնե որոշակի բաներ երևում է։ Եվ ես ուզում եմ նաև այստեղ մի լրացիչ գաղափար ասել։ Տեսեք, վերահսկի պալատը հանդիպակաց ստուգումներ է կատարում։ Այս փաստաթղթից երևում է, որ ընդհանրապես հանդիպակաց չէ, ցանկացած ուղղվածություն պետք է ստուգել, որպեսզի մենք իմանանք, թե ինչ վիճակում է գտնվում ընդհանրապես այն գումարները, որի համար մենք Երևանից նորից, ինչպես Գառնանը արտահերթ նիստերով միլիոնավոր դոլարների վարկեր քվեարկեցիք այսօր հարգելի քաղաքական մեծամասնություն, որպեսզի բյուջեի դեֆիցիտը փակենք։ Արդյունքում էստեղ միլիոնավոր դոլարների վատնում կա։ Միթե չի կարելի սա արագ ձևով վերականգնել, ոչ թե վարկեր վերցնենք 20-25 տարով եւ հետո մտածենք ինչպես ենք դա վերադասնելու։ Եվ այս տեսանկյունից նաեւ շահույթով աշխատող հիդրոէլեկտրակայանները հսկայական պարտքեր ունեն պետությանը։ Այսինքն, ինչու եք թույլ տվել, որպեսզի ունենան, հերիք չի, հետո էլ հարկերը չվճարեն։ Ինչ է, եկամուտ չունեն, հստակ եկամտի աղբյուր է։ Ինչու չեն պետական այն մոտավորապես այստեղ 250 միլիոնի մասին է խոսքը։ Քիչ գումար է, 350 միլիոն դոլար վերցնում ենք ուրեմն վարկ, որ 20 տարում տանք 10%-ն էլ վրան, 14.5% էլ ինչեր։ Արդյունքում այդ ամբողջը գնում է բյուջեից։ Կրթության համակարգում ես ասացի նաև դպրոցների վերանորոգման հետ կապված, ո՞նց կարելի է։ Մենք խնդրում աղաչում ենք սեսմատայնության համար 88 միլիոն դոլար ներդրեցին կերեք, որ այսօր մենք ունենանք հսկայական գումարներ եւ այդ աշխատանքները արված չլինի, եւ ընկնենք մարդկանց հետևից, որ այդ փողերը հետ բերենք, որ դպրոցների վերանորոգման խնդիրը լուծենք։ Այդ ինչպես են տվել այդ գումարները, ում են տվել, ինչու են տվել առանց ստուգման, կամ եւ գումարը բյուջեից գնում է, ինչու ընդհանրաց չի ուսումնասիրվում այդ գործընթացը, նպատակին ծառայում են գումարները, թե չէ։ Ինչու երամսյակային կամ տարեկան, որ տարիներով 18 դպրոցում վերանորոգում է, 60 երեկվայի մտահոգությունը, ինչ ես հայտնում եմ վերահսկի ներողություն վարկերի հետ կապված, 6 դպրոցում կապիտալ վերանորոգում է արված եղել առանց տեխնիկական զննման, այսինքն նրանք ֆեսմակայունացման տեսանկյունից վտանգավոր են, բայց կապիտալ գումար է դրվել։ Ես երեկ խոսում եմ ճանապարհաշինության մասին, եւ երեկ ինձ փոխնախարարն ասաց, որ ներողություն կխնդրի, եթե գտնյահա խնդրեմ, վեցեք վերահսկի պալատի ուսումնասիրությունները եւ ճանապարհաշինության հետ կապված նույնպես մի քանի հոդվածներով կգտնեք այն թերությունները, այն ուրեմն բաղադրությունները, չգիտեմ, ինչ որ օգտագործվել է ճանապարհների բարձր որակի համար, բացարձակապես չի համապատասխանում այդ չափորոշիչներին։ Էնպես որ այստեղ, երբ որ մենք փորձում ենք խոսել, խոսում ենք հիմնավորված եւ փաստերով։ Ցավ եմ ապրում, որ այս տարի վերահսկի պալատի հաղորդումը շատ ավելի
decorația e nămân, e samata hocuțune, voș coțcum, țațcume, ai hântinele, vorun cu tacvațe, medie și grum. Ișhan Hachatărian, hântinele.